Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հիմնական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես լորու մարզում ակտիվ ընթացքի մեջ են բերքահավաքի աշխատանքները, ինչ իրավիճակ է ներկայումս, փորձել է պարզել Անի Հարությունյանը։ Ինչպես ամբողջ հանրապետությունում, մեր մարզում ևս արդեն իր ընթացքի մեջ է բերքահավաքը։ Կառավարության կողմից տրամադրված մատչելի ազոտական պարարտանյութի շնորհիվ այս տարի հացահատիկի և գարու բերքը արդարացված բարձր քանակությամբ գյուղացին տուն կտանի։ Ի ուրախություն գյուղացու տարին աչքի ընկնում ստացվող առատ բերքով, ինչը պայմանավորված է եղանակային բարենպաստ պայմաններով։ Թումանյանի տարածաշրջանում արդեն ավարտվել է հացահատիկի բերքահավաքը, իսկ Տաշիրի և Սպիտակի տարածաշրջաններում դեռևս ընթացքի մեջ է։ Լավ բերք ենք սպասում այս տարի, Թումանյանի տարածաշրջանում արդեն վերջացել է աշնանահավաքը և այնտեղ բերքի առումով ես կասեի, որ շատ հաջող բերք ենք ստացել, մի հեկտարի 35 ցենտներ ծորեն ենք ստացել, գարու մասին կարող է ասել, որ մի հեկտարի ստացել ենք մոտ 29-30 ցենտներ, դա իմ բրցիկով լավ բերք է մեր մարզում։ Ամբողջ մարզում մոտ 403 տոննա աշնանացան սերմնացու է բաշխվել, որը և իրեն արդարացրել է, ինչը մեծապես կապված է ճիշտ մշակման և տեխնոլոգիայի պահպանման հետ։ Անցյալ տարվանից ավել կլնի աշնանացան ծորենի բերքատվությունը, գարու բերքատվությունը, էլ եմ կրկնում, որովհետև այս տարի մենք շատ հաջողակ սերմացուն էինք բաշխի գյուղացիներին և բոլորը գոհ էինք կառանը, ցանկի ժամանակ և աշնանացանը էլի առաջի վերարտադրանք ենք տվել, ոչ 403 տոննա ամբողջ մարզին բաշխել ենք աշնանացան առաջին վերարտադրանքի, հենց այդ սերմացուն երևի իրեն արդարացրել է և կապված է դա լավ կուլտիվացիայի, լավ վարի, տեխնոլոգիան պահպանելու գործունեությունը։ Չնայած դեռևս վաղ է խոսել կարտոֆիլի բերքահավաքի մասին, սակայն անձրևաշատ եղանակը դրական ազդեցություն է ունեցել բարձր բերքատվության վրա, իսկ կարկտահարության դեպքերի սակավությունը ավելի քան ուրախալի է։ Նախորդ տարվա հետ համեմատական անցկացնելիս արդյունքները գոհացուցիչ են, նշեց Լոռու մարզի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը։ Կարտոֆիլի հավաքումը դեռևս այդքան աշխոշ վիճակում չէ, որովհետև նորեն սկսել է կարտոֆիլի բերքահավաքը, էլի բերքը շատ լավ է, որովհետև այս տարի շատ անձրևներ է եկել և այդքան է դժգոհ չենք, անցյալ տարվանից իսկականից լավ է։ Վաղ է խոսել նաև բերքի իրացման խնդրի մասին, քանի որ բերքահավաքը դեռևս ընթացքի մեջ է։ Այս տարի բերքի քանակը գոհացուցիչ է, իսկ գյուղացին լիահույս է, ի վերջո ամբողջ տարվա կրտնաջան աշխատանքը կարդարացվի։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, Մոլորակ լրատվականի շրջանակներում շարունակվում է Վանաձորը սրտում հեռուստանախագիծը, այսօր Վանաձորը սրտում Տիգրան Բադոյան։ Վանաձորը մեր տունն է, մեր ձեռքբերումների ու հաջողությունների գրավականը, մեր նեղ օրերի մխիթարանքն ու սփոփանքը։ Յուրաքանչյուր սերունդ, որ ծնվում ու մեծանում է Վանաձորում, իր ճակատագրի վրա կրում է քաղաքի ճակատագրի մի մասնիկը, իր սրտում պահում քաղաքի անսահման սիրո մի կաթիլը, շաղաղում այդ կաթիլը ամենօրյա հայրենանվեր աշխատանքի հողով ու այդ շաղաղով նորոգում հարազատ քաղաքի ապագան։ Վանաձոր հենց անվանում է և քաղաքի անվանում է արդեն իսկ բրենդ է, ասելով Վանաձոր մենք հասկանալու ենք, որ գործ ունենք կանաչ, զարգացած,
նորմալ տնտեսական միջավայր ունեցող և ներգրավվածության համար բոլոր հիմքերը ունեցող համայնք հետ։ Տիգրան Բադոյանը ծնվել է Կիրովականում, մանկավարժի ընտանիքում, գերազանցությամբ ավարտել է թե դպրոցը, թե բարձրագույն ուսումնական հաստատությունը, երկրորդ կուրսից եղել է Մխիթար Գոշ համալսարանի ուսանողական խորհրդի նախագահ, մագիստրատուրայում սովորելուն զուգահեռ դասախոսել է նույն բուհի տնտեսագիտության, մաթեմատիկայի և ինֆորմատիկայի ամբիոնում, 2005-2006 թվականներին աշխատել է բանկային համակարգում նախ որպես հաշվապահ, ապա դրամարկղի վարիչ, 2011 թվականից Վարազորի պետական համալսարանի տնտեսագիտության ամբիոնի դասախոսը, 2003 թվականից անդամագրվել է Հայաստանի Հանրապետական կուսակցությանը, զբաղվել է ակտիվ հասարակական գործունեությամբ, մինչև 2014 թվականը եղել է Հայաստանի Հանրապետական կուսակցության լոռու տարածքային գազմագերպության երիտասարդական խորհրդի նախագահ, 2010 թվականին պաշտպանել է թեկնածուական ատենախոսություն, տնտեսագիտական գիտությունների թեկնածու է, դոցենտ, գիտական 13 հոդվածի և 1 աշխատության հեղինակ է, 2012 թվականից հիմնադրել ու ղեկավարում է լոռու երիտասարդ ծերունդ հասարակական կազմակերպությունը, 2010 թվականին Հայաստանի Հանրապետական կուսակցության նախագահի կողմից պարգևատրվել է պատվոգրով և շնորհակալագրով, Մաշտոց կրթամշակութային կենտրոնի կողմից պարգևատրվել է ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն առաջին մեդալով, 2012 թվականի դեկտեմբերի 3-ին Հայաստանի Հանրապետության վարչապետի համապատասխան որոշմամբ նշանակվել է լոռու մարզպետի տեղակալ։ Վանաձորում յուրաքանչյուրիս համար հարազատ ու սիրելի է ամեն մի փողոց ու ծառ, ամեն հին ու նոր շենք, ամեն քար։ Հարազատ քաղաքում ապրելու ու արարելու ցանկությունը վիթխարի ուժ է, ուժ, որ վանաձորցին ուղղում է հայրենի քաղաքի բարօրությանը։ Իհարկե թիմային ճիշտ աշխատանքը ավելի մեծ խնդիրների լուծում է առաջ քաշում և ավելի մեծ հնարավորություններ են ձեռնում։ Ի վերջո անհատը, եթե որևէ բան կատարում է, անհատը կատարում է թիմի միջոցով։ Ավակներից սովորելու, նրանց կառուցածին քար ավելացնելու, նրանց խորհրդով ապագայում քո տունը կառուցելու անգին փորձի մանր հատիկներից ստեղծված մեծ գիտելիքն ու հմտությունները Տիգրան Բադոյանն իր գիտամանկավարժական աշխատանքի միջոցով փոխանցում է հաջորդ սերունդներին։ Ավակ սերունդ երիտասարդության կապը շատ կարևոր է ընդհանրապես հասարակության զարգացման համար և բոլոր խնդիրների լուծման հիմքում այդ ամուր կապը իր տեղն ու նշանակությունը հաստատ ունի։ Ոչինչ այնպես չի երջանկացնում վանաձորցուն, ինչպես հարազատ քաղաքի քարին քար ավելացնելու անկոտրում մղումը, ապագա սերունդներին ավելի կանաչ ու շեն քաղաք ժառանգելու մեծ ցանկությունը, գիտակցումն այն բանի, որ սեփական ուժերով կարելի է վանաձորն ավելի լավը դարձնել։ Սիրում եմ վանաձորը, որտեղ այս քաղաքում բնակվում եմ, այս քաղաքում ծառ եմ տնկել, այս քաղաքում մեծացնում և դաստիարակում եմ իմ որդիներին, իմ ընտանիքը, իմ շրջապատը, իմ աշխատանքային գործունեությունը, այդ ամենը կապված է իմ սիրելի քաղաքի հետ։ Կանաչ քաղաք, իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, հուսո պայծառ քո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։ Թողարկման այս հատվածում առաջարկում եմ դիտել մոլորակի հավելված տեսանյութը։ Մարզկենտրոն Վանաձորում գործող արհեստագործությունը ավանդական դարձած հերթական անակնկալով հանդես եկավ իր գնորդների առջև։ Արդեն որերորդ տարին հատուկ լոռու մարզի բնակիչների համար արհեստի խանութ սրահում գործում է 25-35% զեղչ ամբողջ տեսականու համար, իսկ 200 000 դրամի գնումներ կատարող անձեք ստանում են 100 պարտադիր նվերներից մեկը՝ արթուք, ֆեն, բջջային հեռախոս կամ այլ էլեկտրոտեխնիկա։ Անակնկալը, սակայն, այսքանով չի սահմանափակվում։ Օգոստոսի 23-ից 25-ը արհեստի խանութից գնումներ կատարած անձիկ հնարավորություն ստացան մասնակցելու վիճակահանությանը, որտեղ կարգվում էր 32 դյույմ էկրանով Smart 3 հեռուստացույց։ Ակտիվությունը խանուցրահի մենեջեր տնօրեն Արտյոմ Հովանիսյանի գնահատմամբ գոհացուցիչ էր։ Մեր մոտ արդեն սովոյի դարած, կարելի ասել 4-5 տարին արդեն, ամեն տարի օգոստոսին հատուկ լոռվա մարզի բնակիչների համար
կատարում ենք նմանատիպ ակցիաներ, որտեղ միայն շահում են լոռու մարզի բնակիչները։ Դրամատրող երաժշտություն, լազերային էֆեկտներ, հյուրեր, հյուրասիրություն ու բարձր դրամատրություն, որը կրկնապատկվեց 3 հաջողակների համար։ Օգոստոսի 23-ի, 24-ի և 25-ի հաջողակ գնորդներն էին Տիգրան Օդաբաշյանը, Արեն Կարապետյանն ու Սեյրան Սուքյասյանը, ովքեր եւ տեղում ստացան իրենց շահած հեռուստացույցները։ Ձեր ծառայությունների ներքո սիրելի բարեկամներ, մենք հաճախակ ենք Արայի խանութից օգտվում, մեր բոլոր տեխնիկաները այդտեղից են գնել, գնել ամուսինս, լվացքի մեքենա, դեր վիճակախաղներ մեզ վիճակվեց, որպեսզի շահենք մեր հեռուստացույցը։ Հեռուստացույց էի գնել, հեռուստացույցը շահեցի։ Անհրաժեշտ է, ուզում էի գնեի ու խալադին եք գնեցի, տելևիզիոնը շահեցի։ Շնորհակալություն եմ հայտնում Արայի խանութի, ես ճանաչում գնել Արայի խանութի ծամերը։ Թող գնեն ու շահեն։ Քանական դրամատրությունը մեծ ու փոքրից փոխանցվեց նաև Արայի աշխատակիցներին, ովքեր երազանք պահելով փուչիկներ երկինք բաց թողեցին, վստահությամբ, որ նման ակցիաները շարունակական կլինեն, Արայում սպասելու են հաջողակ գնորդների։ Եկ, այս ընթացքում նաև ծափահարություններ են հարկավոր, երկու, մեկ… Արդյոք օգտվելը ուզում եմ բոլորին շնորհավորել, բոլորին, և ուզում եմ լինեն զգոն ուշադիր, որովհետև Արայի ընկերությունը անընդհատ, անդադար ակնկալներ անում լոռու մարզի բնակիչներին, հետևեն մեր գովազներին, մեր Facebook-յան էջին և Arai.am կայքին։ Հավելենք նաև, որ 25-ից 35% ձեռքի ակցիան Արայի խանութ սրահում կգործի մինչև օգոստոսի 31-ը։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Սպասվող եղանակի մասին կարճատև դադարից հետո կխոսի Առնա Անտոնյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում, հաճելի հանգստյան, կիրակի է, ցտեսություն։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանյաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 28 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 17-24 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 21-28 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 20-28 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը սպասվում է 20-29 աստիճան տաքություն։ Մարզկենտրոնում գիշերը կանխատեսվում է 22-30 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը կդիտվի 22-36 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը օգոստոսի 28-ին օրվա երկրորդ կեսին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Քամին կլինի մինչև 7 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը գրեթե չի փոխվի։ Տեղեկացնենք, որ օգոստոսի 29-ից 31-ը սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից, ու ժպտացեք հաճախ, ցտեսություն։